Բարև ձեզ սիրելիներս, դուք հայկական ընտանիք ալիքի եթերում եք։ Այսօր իմ ալիքում կտեսնեք այսպիսի մի համեղության բաղադրատոմս, բաստուրմայի բաղադրատոմս խոզի մսով։ Բոլորս էլ գիտենք, որ բաստուրման պատրաստվում է տավարի մսով, բայց ասեմ ձեզ, որ խոզի մսով ավելի համեղ է ստացվում, չնայած որ տավարի միսն էլ շատ համեղ ստացվում։ Ինչպես պատրաստել, քիչ ած կտեսնեք, հիմա տեսեք այսպիսի ինչ գեղեցիկ շքեղություն է, ինքը լավ չորացել է, պատրաստման եղանակը ընթացքում կտեսնեք, տեսեք ինքը ինչ նուրբ է ստացվում, եթե չեք սիրում այսպիսի սպիտակ յուղոտ մասերը, կարող եք վերցնել հենց առանց յուղի մասերը, տեսեք ինչքան բարակ է չամանը, մենք էսպես ենք սիրում, չեմ սիրում շատ հաշ չամանով, դրա համար չամանը պատրաստում ենք էսպես բարակ եմ կսում, եթե դուք սիրում եք այս չամանի հատվածը, ուրեմն կարող եք կսել հաստ չամանի պահը, ընթացքում կտեսնեք ինչպես է դարվում, տեսեք ինքը ինչ նուրբ է, չեք պատկերացնի ինչ համեղ է ստացվում, նույնպես խոզի մսով, անպայման փորձեք, եթե չեք փորձել։ Չենք մոռանում բաժանորդագրվել, դնել լայքեր, գրել կոմենտարիաներ, իսկ հիմա գնացինք տեսնենք, թե ինչպես ենք պատրաստում այս համեղությունը։ Հիմա ինչ ենք անում, ընտրում ենք փափուկ միսը, որ մասը որ սիրում եք, ես սիրում եմ, որ ինքը էսպես սպիտակ ջլերով լինի, քանի որ բաստուրմայի մեջ այդ ջլերը շատ համեղ են ստացվում, ես այդպես եմ սիրում։ Եթե չեք սիրում, ընտրում եք փափուկ ազդրի միսը, որտեղ չկա սպիտակ ջլեր։ Հիմա արդեն իմ միսը լվացած պատրաստ է, տեսեք ինքը այսպիսի հաստություն ունի, չնայած դնելու ենք պրեսի տակ հետո։ Ինչ ենք անում հիմա, ձգտում եմ աղ ամանի մեջ, որի մեջ թողնելու եմ, որպեսզի մեկ գիշեր մնամ, մեկ գիշեր չէ, երկու, չնայած հանելու եմ, այն ինչ է հարկավոր, ընտրում ենք միսը, եթե սիրում եք փափուկ առաջ ջլերի միս, ընտրում եք այդպիսի միս, ես սիրում եմ այսպես, որ ինքը սպիտակ ջլերով լինի բաստուրմայի մեջ, դրա համար այսպիսի միս եմ ընտրում, արդեն միսը լվացրած է, պատրաստ է, եթե հեռացնելու մասեր կա հեռացնում եք, որպեսզի ինքը սիրում բաստուրմայի տեսք ունենա, չնայած հիմա ինքը հաստ է, բայց պրեսից հետո, ծանրոցից հետո ինքը դառնալու է հավասար հարթ միս։ Ինչ ենք անելու, ամանը որի մեջ դնելու ենք, որպեսզի աղը ուտի, լցնում ենք տակը աղ, հիմա միսը այսպես ծակծկում եմ բոլոր տեղերից, որպեսզի աղը լավ ներծծվի, նույնը հաջորդ երեսից եմ անում, ծակծկելուց հետո տեղափոխում ենք աղի վրա և նորից վրայից լավ հաստ աղի շերտով պատում ենք, չվախենակ ինքը միսը աղի չի լինելու, ուղակի այսպես ինքը աղը լավ քաշելու է, հիմա էլի եմ ծածկելու աղով, որպեսզի լրիվ աղով աղապատվի։ Եվ ուղարկում եմ, քանի որ մեր տանը շատ շոգ է, ուղարկում եմ սառնարան, փակելու եմ հիմա կափարիչով բերանը և ուղարկեմ սառնարան, մեկ օր հետո ցույց կտամ ինչ ենք անելու հետո։ Ահա հիմա մի լավ աղապատելուց հետո փակելու եմ բերանը և դնեմ սառնարանը, վաղը ցույց կտամ ինչ ենք անելու։ Ահա տեսեք, արդեն իմ միսը երրորդ օրն է աղի մեջ, տեսեք այսքան ջուրը հավաքվել, ու դա ամեն օր հավաքվում է, երբ որ աղում ես, մի օր թողնում ես, ինքը հավաքվում է, պետք է հանել ամեն օր, այս ջուրը թափել, նորից դնել սառնարանը, աղ ոչ մի բան չենք ավելացնում։ Հիմա երրորդ օրն է, ես հանելու եմ աղից, տեսեք ոնց է քարացել մսերը, հանելու եմ աղից, լվանա, և թողնելու եմ մի մոտավորապես 4-5 ժամ սառը ջրի մեջ,
Որպեսի աղիությունը դուրս տա, ավել աղը դուրս տա մասի միջից։ Ահա սիրելիներս, իմ միսը արդեն լավ չորացել է։ Ինքը լավ քարացել, չորացել, պնդացել է։ Հիմա ժամանակն է եկել պատրաստելու մեր վրայի շերտը, այսինքն չամանով մածուկը։ Դրա համար ես արդեն մաքրել եմ սխտորը, պատրաստելու եմ բլենդերի ամանի մեջ, այս փոքրիկի մեջ, կտեսնեք, ավելացնելու եմ կծու, քաղցր, կարմ և ահա սիրելիներս, իմ միսը արդեն պատրաստ է, ինքը լավ չորացել է, մոտավորապես 5 օր չորացավ տան պայմաններում ներսը։ Հիմա եկել է ժամանակը մածուկը պատրաստելու։ Մածուկը պատրաստելու ենք սխտորից, կարմիր, կծու, քաղցր պղպեղներից, իմ մոտ նաև պապրիկայ է կապչունի, դա նույնպես Անուշ համա տալիս, պատրաստելուց օգտագործեք։ Հարկավոր է չաման, որը առանց դրա հնարավոր չի պատրաստել, այսինքն ինքը համեղ չի լինի։ Եվ աղ, նաև հարկավոր է ջուր, քանակությունները ինչքան, քանի կիլոգրամ մսին ինչքանը հարկավոր կգրեմ։ Հիմա սխտորը արդեն տեղավորել եմ բլենդերի ամանի մեջ, ավելացնում եմ համեմունքները, ավելացնում եմ մի փոքր ջուր, որպեսի մածուկ ստանեմ։ Հիմա քիչ եմ ավելացնելու, հետո շատացնելու ենք իրան։ Նաև մոռացա ավելացնեմ, ավելացնում եմ ալյուր։ Ավելացրի ալյուրը, հիմա փակեմ և սկսեմ հարել։ Բացում եմ, ստուգում եմ իրա թանձրությունը, եթե հարկավոր է ջուր եմ ավելացնում և նորից հարում եմ։ Տեսեք, եսպիսի զանգված եմ ստանում, ինքը շատ ոչ պինդա, շատ էլ ջրիկ չի, որպիսի մնա, սա առաջին շերտն եմ կսելու, դրա համար իրեն մի քիչ ջրիկոտ եմ թողնելու, որպիսի լավ տարածեմ։ Ահա, հիմա սկսում եմ կսել, հենց է սիլիկոնիս լապատկայով կսելու եմ, քանի ոչ շատ հեշտ է կսվում սիլիկոնիս լապատկայով և շատ հավասար է ստացվում, այսպես բոլոր կողմերից մի լավ չամանապատում եմ։ Ահա սիրելիներս, ես կախեցի արդեն իմ բաստուրմաները, հիմա սպասենք չորանալուն, մնացեք մինչև որ տեսնեք ինչպես են չորանում։ Տեսեք սիրելիներս, ես երկրորդ անգամ նույնպես կսեցի, դա պարտադիր չէ, կարող եք չանել, ուղղակի ես սիրում եմ եսպես և վերջնականապես թողնում չորանալ։